Այդուն Բագրատաշեն Մայրուղում Երևանից շարունակվում են փրկարարական աշխատանքները։ Սողանքի պատճառով 300 մետր երկարությամբ փլուզվել է ճանապարհը, վթարվել է 35 ավտոմեքենա, աղետից հաջողվել է փրկվել 70-ից 80 հոգու։ Առավոտյան հայտնել էին, որ 3 հոգի անհայտ կորել են, իսկ այս պահին հայտնի է դարձել, որ անհայտ կորածների թիվը 7 է։ Նրանցից մեկը Լճկազոր գյուղի բնակիչ է, երկուսը Երևանի Քանաքեր թաղամասի բնակիչներ են, երկու եղբայր և երկու հոգի Վրաստանից, մյուս երկուսի անձերն առայժմ ճշտված չեն։ Այժմ աղետի գոտում են գտնվում արտակարգ իրավիճակների նախարար Արմեն Երիցյանը, Տավուշի և Լոռու մարզպետերը։ Արմեն Երիցյանի խոսքերով, տեղանքը գրանցված է եղել որպես սողանքային գոտի, և այժմ 82 փրկարար է աշխատում սողանքի տարածքում։ Նրանց աջակցում են ոստիկանները, զինված ուժերը և տեղական ինքնակառավարման մարմինները։ Տեղացող անձևը խոչընդոտում է փրկարարների աշխատանքը, սակայն նրանք շարունակում են աշխատել։ Աղետի գոտին շարունակում է վտանգավոր մնալ, նրանով, որ սողանքը դեռևս ակտիվ վիճակում է։